Ինչ լավ այգի ունեք։ Կարինչիկ, իսկ ճանաչում ես ծառերը։ Հա։ Կասես օրինակ սա ինչի ծառ է։ Տիրան։ Ո՞վ ապրես դու։ Իսկ մյուսը, այս բոլորը տիրանենիներ են, Կարինչիկ։ Ուրիշ ի՞նչ մրգի ծառեր ունեք։ Խնձորի ունեք, որտեղ խնձորի ծառը։ Ենտեղ ապրես, որ այդքան բան գիտես։ Իսկ դու օգնում ես մայրիկին, հայրիկին։ Հա։ Ապրես, ի՞նչ ես անում։ Գործ եմ անում։ Գործ ես անում, փխրեցնում ես հողը։ Հա։ Ապրես, դու փոքրիկ բահ ունես։ Հա։ Ցույց կտաս մեզ քո բահը։ Հա։ Դե հիմա որ գնանք անպայման ցույց կտաս, լա՞վ։ Հա։ Դու ջրում ես ձեր ծառները։ Հա։ Ապրես, ո՞նց ես քոր, ոտիկով արա։ Այդպես ինչքան փոքրիկ է ու ինչքան ինչ գործեր է անում։ Քանի տարեկան ես դու, Կարինչիկ։ Հա, մեծ տղա ես։ Մամ, ապրես դու, ապրես։ Էսի մեր ծառերը բողբոջել են։ Բողբոջել են ձեր ծառերը, իրոք որ բողբոջել են։ Հա։ Դե ձեզ առատ բերք ենք ցանկանում։ Հաջող, Կարինչիկ։ Հաջողություն։ Հետո էլի կգանք, լա՞վ։ Հա։ Ահա։